Կոլիբրի։ Կոլիբրիներն աշխարհում գոյություն ունեցող ամենափոքրիկ թռչուններն են։ Նրանց որոշ տեսակների մեծությունը հազիվ հասնում է իշամեղվի մեծությանը և ունեն ընդամենը 2 գրամ քաշ։ Կոլիբրիների ամենամեծ տեսակներին անվանում են հսկաներ, որոնք ունեն ընդամենը ծիծեռնակի մեծություն։ Կոլիբրիներն ունեն շատ վառ գունավորում, ինչպես նաև օրվա ընթացքում ծախսում են շատ մեծ քանակությամբ էներգիա, ինչի պատճառով էլ նրանք համարվում են արտակարգ շատակերներ։ Կոլիբրիների թևերի թափահարման ինտենսիվությունը գնահատվում է վայրկյանում մոտ 200 թափահարում։ Կոլիբրիները օրվա ընթացքում ուտում են 2 անգամ ավելի շատ, քան կշռում են։ Այսքանը։